Լաչինի միջանցքում գտնվող Աղավնոյի բնակիչները մինչև օգոստոսի 25-ը պետք է լքեն իրենց տները։ Այսօր այդ մասին նրանց ասել է Արցախի տարածքային կառավարման նախարարը։ Հայաստանն Արցախին կապող նոր երթուղու գործարկումից հետո գյուղը ադրբեջանական շրջափակման մեջ է հայտնվելու։ Շփման գծում լարվածությունն ընդհանուր առմամբ պահպանվում է, հայտնում է Արցախի պաշտպանության նախարարությունը, հավելելով, որ գիշերը եւ առավոտյան ժամը 9-ի դրությամբ իրավիճակը համեմատաբար կայուն է եղել։ Ստեփանակերտում եւ Երևանում արցախցիներն այսօր բողոքի ակցիաներ են անցկացրել ռուս խաղապահներից պահանջելով կատարել ստանձնած պարտականությունները։ Երեկ մենք ոչ մի բան չենք լսել, որը որ վստահեցնում է, որ այսօր կլինի խաղաղ Արցախ։ Չենք լսել։ Սոչիում հանդիպել են Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Ռեջեփ Էրդողանը, քննարկման հնարավոր թեմաների ցանկումը նաեւ Ղարաբաղյան վերջին լարվածությունը։